Մայիսի 3-ի լույս 4-ի գիշերը Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքի շփման գծում պահպանվել է լարվածությունը։ Հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձիգային զինատեսակներից եւ ականանետերից շարունակել է խախտել կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են վստահորեն իրականացնել մարտական հարթապահություն, խիստ անհրաժեշտության դեպքում դիմելով նաեւ պատասխան գործողությունների։ Արցախի Հանրապետությունը ճանաչելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացրել են ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներ Զարուհի Փոստանջյանը եւ Հրանտ Բագրատյանը։ Արզիկ Մխիթարյանը հարցին նախ ընդհանրական է մոտենում, անկախ հեղինակներից եւ անգամ անկախ նրանից, որ երկրում Արցախում անկախության ճանաչման ուղված բոլոր նախաձեռնություններն էլ գնահատում են։ Իհարկե Արցախի ինքնորոշման ճանաչումը ոչ միայն Հայաստանի, այլ նաև ոչ աշխարհի կողմից դա ցանկալի երևույթ է եւ հավանաբար ամբողջ հայության ցանկալի տեսլականն է։ Երևանի կողմից Արցախի Հանրապետությունը առաջինը ճանաչելու թեման նոր չէ եւ առաջին անգամ չի բարձրացվում, հիշեցնում է Տիկին Մխիթարյանը։ Հետպատերազմական ողջ տարիների ընթացքում միշտ էլ հնչել է այս գաղափարը, որ եթե մեր հակառակորդը իրեն դրսևորի ագրեսիվ վարքով, ապա անպատճառ մենք կգնանք նման քայլի։ Հայաստանի Հանրապետությունը առաջինը կճանաչի Արցախի անկախությունը։ Որքանով է հավանական, որ այս անգամ հարցը հանգրվանին կհասնի, Արզիկ Մխիթարյանը կանխատեսումներից ձեռնպահ է մնում։ Ամեն դեպքում, եթե անգամ վերջնական հանգրվանին չհասցվեր, կդառնա Արտակին լսարանին ուղված հիշեցում, որ հայկական կողմերը կարող են գնալ նաև այդ ճանապարհով։ Եթե դա կունենա իր դրական արդյունքը, ավելի լավ։ Եթե չունենա, նորից կրկնում եմ, որ դա երևի յուրահատուկ ազդակ կլինի աշխարհին, որ մեր քաղաքական գործընթացներում մեր լուծումները դեմ է առել փակուղու եւ անհրաժեշտություն կա, որպեսզի մենք կատարենք վճռական քայլեր։ Ընդ որում վճռական քայլերը կարող են ճանաչումով չավարտվել եւ վերադառնալ 88-ի միացման տրամաբանությանը։ Անկախությունն անգամ այն ցանկությունը չէ միայն, ինչ ուզում են ցանկացած հայ, գուցե թե նույնիսկ վերամիավորումը եւ միասնական հայրենիք ունենալու գաղափարը։ Այս զարգացումների արդիվ ամենաթար մեկնաբանությունը Հայաստանի նախագահական նստավայրից է հնչել։ Հայաստանի նախագահի մամուլի քարտուղար Վլադիմիր Հակոբյանն է թեմային անդրադարձել, հիշեցնելով Հայաստանի Հանրապետությունը նախագահի մակարդակով բազմից է հայտարարել, որ եթե Ադրբեջանի գործողությունները սկսեն սպառնալ Արցախի ժողովրդի անվտանգությանը, Հայաստանի Հանրապետությունը անմիջապես կճանաչի Արցախի անկախությունը։ Առայժմ հստակ է մի բան, ի վերջո պատերազմ է եւ սահմանին են մոտեցվում ոչ միայն զորքերը, այլև դիվանագիտական զենքերը։ Կկրակեն դրանք թե սահմաններից ետ կքաշվեն, մեծապես կախված է լինելու նաեւ հակառակորդի ողջախոհությունից եւ միջազգային հանրության արձագանքից։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։ Ուսանողական գիտական ընթերցումներն Արցախի պետական համալսարանում ծավալվել են ԱՊՀ երկրների բանկային համակարգերի արդի հիմնախնդիրների թեմայի շուրջ. Հայաստան, Ռուսաստան, Վրաստան, Բելարուս, Ուկրաինա, Ղազախստան եւ Ադրբեջան։ Տնտեսագիտության տեսության 4-րդ կուրսի ուսանողուին Հայաստանի Հանրապետության բանկային համակարգն է ուսումնասիրել։ Հիշեցնում է, ի տարբերություն այլ երկրների, Հայաստանում ճգնաժամային իրավիճակները չեն ավարտվում բանկերի թվի կրճատմամբ։ Մեր համեմատությունները ցույց տվեցին, որ Հայաստանը ԱՊՀ երկրների շարքում առաջատար է մեկ ցուցանիշով, դա 100 000 բնակչի հաշվով բանկերի թիվն է, որը կազմում է 0.7, իսկ ներառյալ մասնաճյուղերը 16.68։ Սա բարբականին բարձր ցուցանիշ է, ինչն նաև վկայում է, որ վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում բանկերի թվի կրճատում չի դիտվել ի համեմատ այլ երկրների բանկային համակարգերի։ Միհրան Թադևոսյանն ուսումնասիրել է Ադրբեջանի բանկային համակարգը, նկատում է 90-ականներին յուրացրել են արտասահմանյան փորձը որոշակի հաջողությունների հասել, բայց մինչև 2015 թվականը։ Երիտասարդ տնտեսագետը նույնպես կիսում այն կարծիքը, որ Բաքուն արհեստականորեն բարձրացնում էր մանաթի կուրսը, իհարկե նավթի և գազի վաճառքից ստացված եկամուտների հաշվին։ Ամեն ինչ պարզ էր նախորդ տարվա վերջին։ Նավթի միջազգային գինը անկում ապրեց, արժեզրկվեց դոլարի հետ մրցակցության մեջ մտած մանաթը։ Արտարժույթի ձեռքբերումը որոշակի ժամանակահատվածում դարձել էր գրեթե անհնար, քանզի այդ երկրում բանկերի մոտ գոյացել էին աննախադեպ հերթեր և բանկերը չունեին համապատասխան միջոցներ։
միջոցներ, արտարժութային պաշարներ արդեն հասնում էր քրիտիկական աստիճանի իրենց արտարժութի պաշարները եւ նրանք բնակչությունը ուղղակի հնարավորություն չուններ տիրապետելու ինֆորմացիային եւ ժամանակին ճիշտ քայլեր ձեռնարկելու, որովհետեւ այդ արհեստական բնույթը այնքան մեծ մասշտաբների էր հասնում, որ մեկ գիշերում գրեթե 50%-ով արժե զրկվել է։ Խորհրդային միության փլուզումից 25 տարի անց բանկային համակարգում ինչտեղ են զբաղեցնում ԱՊՀ երկրները։ Մայրբույի ֆինանսահաշվային ամբիոնի վարիչն ասում է, որ թեման արդիական է եւ անհրաժեշտ ապագա տնտեսագետներին։ Նմանատիպ վերլուծություններից հետո ուսանողներն անցնելու են ավելի բարդ թեմաների։ Ընդհանուր առմամբ աշխատանքներից միջոցառման կազմակերպիչները գոհ են։ Իրենց հենց գիտական մտածելակերպը իրենց մոտ ավելի կաճի ու ավելի մեծ արդյունքների կբերի հետագայում իրենց գիտական աշխատանքները կատարելիս։ Գիտական ընթերցումների շրջանակներում ուսանողներն անդրադարձել են նաև Եվրասիական տնտեսական միության միջազգային արժույթի անցնելու նախադրյալներին ու վերլուծությամբ համեմատել ԱՊՀ երկրների բանկային համակարգերը։ Ավելացնում են, գիտական ընթերցումները նախատեսել էին ապրիլի սկզբին, հետաձգել են կամավորության սկզբունքով տղաներն առաջնագծում էին։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր